Հարգելիներս, ցանկանում եմ պաշտոնական պարզաբանում տալ այն աղմուկի հետ կապված, որ բարձրացել է հայկական լրատվամիջոցներում մի դեպքի առնչությամբ, որը տեղի է ունեցել նոյեմբերի 2-ին։ Այսօր ոստիկանությունը պաշտոնական հաղորդագրություն տարածեց, նշելով, որ նոյեմբերի 2-ին, դա կիրակի օր է, Կյանքի խոսք եկեղեցու եկեղեցաշենքի նախասրահում 32-ամյա մի երիտասարդ կին կտրող ծալքող գործիքով վնաս էր հասցրել իր իսկ ազգականին, իր մորաքրոջը, եւ դեպքի վայրից փախուստի էր դիմել։ Եւ հաղորդագրության մեջ նշվում էր, որ հանցանք գործած անձը այնուհետև ներկայացել է ոստիկանության բաժին եւ խոստովանել է, որ այդ արարքը գործել է անձնական կենցաղային հողի վրա ծագած վեճի հետևանքով։ Սա որևէ առնչություն չունի Կյանքի խոսք եկեղեցու հետ։ Միանգամից ուզում եմ ասել, ճիշտ է, դեպքը տեղի է ունեցել եկեղեցաշենքի տարածքում, բայց դա որևէ կրոնական կոնտեքստ չունի, որևէ առնչություն չունի մեր եկեղեցու հետ։ Եվ իհարկե այսօր ես նկատում եմ, որ որոշ լրատվամիջոցներ, լրագրողներ փորձում են շահարկել այս ինֆորմացիան եւ ստվեր գցել Կյանքի խոսք եկեղեցու նկատմամբ, փորձելով դա այնպես ներկայացնել, որ այդ ինչ է այնտեղ կատարվում, որ մարդիկ դանակահարում են։ Այս անձը ընդհանրապես առնչություն չունի մեր եկեղեցու հետ։ Նա պարզապես այդ անընդունելի արարքը իրան թույլ է տվել հենց եկեղեցաշենքի տարածքում իր իսկ ազգականի նկատմամբ։ Դեռ հարց է, ինչի ազդեցության տակ, արդյոք թմրադեղերի կամ ալկոհոլի։ Սա արդեն ոստիկանության գործն է, թող ոստիկանությունը դրանով զբաղվի։ Բայց ես պարզապես ցանկանում եմ, քանի որ շատ լրատվամիջոցներից են մեզ դիմում եւ ինֆորմացիան տարածվել է, ուզում եմ ասել, թանկագիններ, այդ անձին միանգամից եկեղեցում բժիշկները ցուցաբերել են առաջին բժշկական օգնություն, այնուհետև տեղափոխել են բժշկական կենտրոն, հետո ահազանգ է եղել ոստիկանությանը, ոստիկանության աշխատակիցները ժամանել են, նախաքննություն է ընթացել եւ հետո ամեն բան պարզաբանվել է եւ այսօր կար այդ հաղորդագրությունը։ Մեկից մեկ պարզ է, որ սա որևէ կապ, առնչություն չունի Կյանքի խոսք եկեղեցու հետ։ Հետևաբար խնդրում եմ, հորդորում եմ, կոչ եմ անում բոլոր լրագրողներին եւ լրատվամիջոցներին. մի ուռճացրեք իրավիճակը, մի խտացրեք գույները։ Եկեք ավելորդ տագնապ եւ խուճապ չառաջացնենք մարդկանց մոտ։ Սա Աստծո տունն է, այստեղ աղոթքի տունն է, այստեղ բազմահազար մարդիկ հավաքվում են ամեն շաբաթ եւ կիրակի խաղաղության եւ սիրո մթնոլորտում Տիրոջը պաշտելու եւ աղոթելու համար։ Այնպես որ այստեղ շատ ապահով եւ անվտանգ է։ Պարզապես այս պատահարի պատճառով պետք չի դա օգտագործել եւ խուճապ առաջացնել մարդկանց մոտ։ Ես հորդորում եմ սա մեր լրագրողներին, խնդրում եմ ձեռնպահ մնալ դեզինֆորմացիա, ոչ օբյեկտիվ տեղեկատվություն տարածելուց։ Նաև եկեք աղոթենք տուժված անձի համար, որպեսզի նա շուտ ապաքինվի, Աստծո օրհնությունը եւ բժշկությունը նրա կյանքի վրա լինի։